շուրջ 40 պետական հաստատություն այլևս միմյանց է միացված Marlboro-ի կոչված համակարգով։ Դա նշանակում է փաստաթղթային շարժը նրանց միջև միմիայն էլեկտրոնային երթուղով է։ Մարզպետարանների, նախարարությունների, կառավարության նառընթեր մարմինների և կառավարության աշխատակազմի միջև փաստաթղթային շարժը տեղի է ունենում հետևյալ կերպ. Հանձնարարականի կամ պաշտոնական գրության լուսապատ ճենահանում, ներմուծում թվային համակարգ ու այլևս ոչ մի շփում թղթային գրիչով։ Պատմական սուրհանդակ ծառայությունը փոխարինում է մեկ կոճակի սեղմում, այսինքն ժամերին ու օրերին վարկյաններ։ Հիմա մարզպետներն էլ մայրաքաղաքում աշխատող պաշտոնյաների հետ միաժամանակ ստանում են վարչապետից տրվող հանձնարարականները։ Մենք ստանում ենք թղթակցություններ արդեն 5 օր ուշացած։ Իսկ այսօր այդպիսի ուշացումները բացառված է։ Հիմա մեզ միացել են բոլոր մարզերը։ Պատկերացրեք, մեզ 3 վարկյան է տևում մեզ համար, Սյունիքի մարզ փաստաթուղթ ուղարկել են, ինչը օրերի և մեկ շաբաթվա խնդիր էր նախկինում։ Էլեկտրոնային կառավարումը ուղիղ է ու բաց, որ պաշտոնյայի մոտ ինչքան ժամանակ անցկացրեց հանձնարարականը, տեսանելի է։ Օրինակ, Էկոնոմիկայի նախարարությունը ունի 2 ժամկետանց հանձնարարական, 3 կամ 2 օր։ Էլեկտրոնային կառավարումը կրճատում է նաև կոռուպցիոն ռիսկերը պետական հաստատություններում։ Գիտակցումը, որ ցանկացած քայլ գտնվում է վերահսկողության տակ, պարտադրում է ավելի ուշադիր լինել։ Ժամանակին համակարգչային տարբեր սերունդների խաղերի վրա մասնագիտացած պաշտոնյաները այլևս համակարգի չստիպված են ըստ արժանվույն գործածել։ Մենք կարողանում ենք վերահսկել որ ժամին, որ րոպեին ու մոտ ինչ գրություն գնաց և ինքը այդ գրությունը երբ պատասխանեց, ինչքան աշխատեց այդ գրության վրա։ Չեն կուտակվում փաստաթղթային դրցակներ ու ստորագրության սպասող թղթեր, ժամանակի և նյարդերի ու պարզապես թղթի խնայողություն։ Ընթացքի սպասող հանձնարարականները իրենց մասին կհիշեցնեն տանը թե գործողման վայրում գտնվող պաշտոնյային։ Էլեկտրոնային կառավարումը հնարավոր դարձավ էլեկտրոնային ստորագրության միջոցով։ Փաստաթուղթը կարող է շրջանառվել միայն էլեկտրոնային ստորագրության վավերացմամբ։ Կառավարության ցանցային ադմինիստրատորի կողմից պաշտոնյաներին արդեն տրվել է էլեկտրոնային ստորագրություն, առանց որի փաստաթուղթն ուղղակի չի տեղաշարժվի, իսկ կեղծ ստորագրության ցանկացած փորձ կբերի կարմիր խաչի, այս դեպքում արգելանքի նշանի։ Ինչով է մեզ հասարակ քաղաքացիներիս համար կարևոր էլեկտրոնային կառավարումը։ Ասենք, որևէ նախարարության կամ կառավարությանը ուղղված նամակին այսուհետ հնարավոր է հետևել ինտերնետից ուղղակի տանը կամ որևէ այլ վայրում, որտեղ այն հասանելի է, եւ դա արդեն իրողություն է։ Marlboro-ի համակարգի օգնությամբ քաղաքացիների նամակները եւս մուտքագրվում են համակարգ, լուսապատ ճենահանվում, այդպես նաեւ արխիվացվում, ապա շրջանառվում թվային տարբերակով։ Դիմումատուին նամակների ընդունման բաժնում արդեն հարցնում են, ունի արդյոք իր նամակին ինտերնետով հետևելու հնարավորություն։ Եթե այո, ապա նրան տրվում է անհատական հսկիչ 12 նշանոց համար, որով քաղաքացին կարող է ինտերնետային տարբերակով հսկել իր նամակի ընթացքին։ Ուր է հասել այն, որ պաշտոնյան է պատասխանատու դրա ժամկետների և պատասխանի համար։ Այս նպատակով կառավարության մասնաշենքերում արդեն տեղադրված են հատուկ տերմինալներ։ Էլեկտրոնային կառավարումը միայն մի մասն էր պետական հատվածի արդիականացում կոչված ծրագրի, որն ուներ ևս մի քանի բաղադրիչ։ Ծրագիրը, որ նախատեսել էր Հայաստանի կառավարությունը, ենթադրում էր արդյունավետ կառավարման ուղված լայն գործընթաց, որը ֆինանսավորվել է Համաշխարհային բանկի կողմից։ Հրապարակում փորձել ենք հասկանալ, թե իրականության մեջ ինչ է նշանակում արդիականացման այդ ծրագրերը։ Տաթևիկին ցանկանում եմ բարի ազատում։ Ուրեմն սա ամուսնության վկայականն է։ Պետական հատվածի արդիականացման ծրագիրը չի շրջանցել նաև քաղաքացիական կառուցման ակտերի գրանցման կենտրոնները։ Այստեղ արդիականացումը նշանակում է ծառայությունների ավելի արագ և որակյալ մատուցում։ Քանաքեր Զեյթուն տարածքային բաժինը մեկն է քաղաքացիական կառուցման ակտերի գրանցման կենտրոններից, որն աշխատում է այլևս միայն համակարգչային տիրույթում։ Այստեղ հերթական ամուսնությունն է գրանցվում։ Շնորհիվ համակարգչայնացված աշխատանքի զուգերը հաշված ժոպեների ընթացքում արդեն ձեռքում ունեն իրենց կյանքի ամենակարևոր փաստաթուղթը՝ ամուսնության վկայականը։ Օրական բազմաթիվ քաղաքացիներ այցելում են տարածքային բաժին տարատեսակ ակտերի գրանցման նպատակով՝ ամուսնություն կամ ամուսնալուծություն կրկնօրինակների կամ տեղեկանքների տրամադրում, երեխայի ծննդյան որդեգրման, հայրության ճանաչման, անվանափոխության և այլ ծառայություններ։ Համակարգն այսուհետ արդիականացված է։ Ժամանակակից տեխնոլոգիաները այստեղել են մուտք գործել և ցանկացած դիմում գրանցվում ու մինչև տիրոջ ձեռքը ընկնելը իր ճանապարհը անցնում է միայն թվային եղանակով։ Պետական հատվածի արդիականացման ծրագիրը ավելի արդյունավետ է դարձրել կառավարություն լրագրող համագործակցությունը։ Վերանորոգված ու արդիականացված մամուլի կենտրոնը նրանց կապող օղակն է։
Արդեն 2 տարի լրագրողները հնարավորություն ունեն կառավարության նիստերին հետևել on-line ռեժիմում։ Տեխնիկապես հագեցած այս կենտրոնը նաև ծառայում է մամուլի ասուլիսներ, ճեպազրույցներ, տեսակոնֆերանսներ ու սեմինարներ կազմակերպելուն։ Մենք կարողանում ենք on-line ռեժիմով հետևել կառավարության ամբողջ նիստի ընթացքին եւ ոչ միայն բարձրացվող հարցերին, այլ նաեւ արձագանքները լսելու։ Մամուլի կենտրոնում լրագրողը կարող է հանգիստ աշխատել, նա իր ձեռքի տակ ունի աշխատանքի համար անհրաժեշտ բոլոր տեխնիկական միջոցները։ Էկոնոմիկայի նախարարության ստանդարտների չափագիտության ազգային ինստիտուտներում, նաև շուկայի և սպառողների պաշտպանության պետական տեսչությունում արդիականացման ծրագիրը նշանակում է վերազինված նոր ժամանակներին համապատասխան լաբորատորիաներ, որոնք և նոր որակի աշխատանք, և ժամանակի տնտեսում են նշանակում։ Արդեն 5 տարի այս շարժական լաբորատորիայի օգնությամբ որակի տեսչության աշխատակիցները կարողանում են ամբողջությամբ ստուգել Հայաստան ներկրված նավթամթերքի որակը և հայտնաբերել հաստատված չափանիշներից անթույլատրելի շեղումները։ Այս լաբորատորիան միակն է Հայաստանում, որ կարողանում է որոշել նաև նավթամթերքի օկտանային թիվը, այսինքն պայթունավտանգության աստիճանը։ Ստանդարտների ազգային ինստիտուտի լաբորատորիան վերազինվել է նորագույն 5 սարքավորումներով։ Այստեղ այժմ կատարվում է սննդամթերքի ֆիզիկա-քիմիական 200-ից ավելի ցուցանիշների փորձարկում։ Սարքավորումների գործարկումը հնարավորություն է ընձեռել սննդամթերքի փորձարկող ցուցանիշները ընդլայնել, հետևաբար ավելի լավ հասկանալ այն անվտանգի առողջության համար, թե դրա օգտագործումը անթույլատրելի է։ Չափագիտության ազգային ինստիտուտում արդիականացումից, այսինքն նոր սարքերով վերազինվելուց հետո հնարավորություն ունեն անալիտիկ քիմիական հետազոտություններ կատարել։ Նորաստեղծ լաբորատորիայում տեղադրված այս սարքավորումները թույլ են տալիս որոշել փորձարկվող նյութում առկա ատոմային և մոլեկուլյար վիճակներում գտնվող բոլոր տարրերը։ Այսպիսով լաբորատորիաներում մարդու միջամտությունը նվազագույնի է հասցված։ Համակարգչայնացված գործընթացում մասնագետին մնում է միայն ստացված արդյունքներին ծանոթանալը։ Նախկինում նման ուսումնասիրություններ առհասարակ չեն կատարվել։ Հանրապետության 225 համայնքներում 2007-ից 9 թվականներին Հայաստանի պետական հատվածի արդիականացման ծրագրի շրջանակներում ներդրվել է համայնքային կառավարման տեղեկատվական համակարգը։ Որքանով է դա փոխել համայնքներում աշխատանքի որակը, փորձենք հասկանալ Դիլիջանի քաղաքապետարանի օրինակով։ Քաղաքապետան ինչ որ ծրագիր, թե ֆինանսական, թե ճարտարապետական, թե մնացած բոլոր բաժիններով ինչ գործառույթ արվում է, նույն րոպեին ամբողջ համակարգում երևում է։ 2009-ի փետրվարից Դիլիջանի քաղաքապետարանը միացավ համայնքային կառավարման տեղեկատվական համակարգին։ Հիմա այս հաստատության ներսում փաստաթուղթը տեղաշարժվում է բացառապես էլեկտրոնային երթուղով։ Համայնքի ղեկավարի որոշումներ, կարգադրություններ, աշխատակազմի քարտուղարի ավականու որոշումներ, նիստերի արձանագրություններ համակարգում կարելի է գտնել ցանկացած փաստաթուղթ։ Դրանք գրանցվում, մշակվում, պահպանվում և արխիվացվում են ընդհանուր ցանցում։ Համակարգի կարևոր բաղադրիչներից է բյուջետավորման գործընթացը։ Ամեն վայրկյան կարելի է հետևել քաղաքապետարանի ֆինանսական դրությանը, եկամուտներ, ծախսեր, հավաքագրված ու դեռ տեղական բյուջե չհասած հարկեր ու վճարներ։ Էլեկտրոնային տարածքում ավելի հեշտ է ֆինանսական զարգերակը բռնելը։ Քաղաքացիների դիմումները ևս այստեղ էլեկտրոնային ճամփորդություն են կատարում։ Հիմա գրանցում ենք համակարգչով, անմիջապես քաղաքապետի մոտ երևում է դիմումը, մակագրվում է քաղաքապետի կողմից, յուրաքանչյուր իր կաբինետում նստած ստանում է հանձնարարությունը։ Իսկ դիմումի ընթացքին քաղաքացին կարող է հետևել ընդունարանում տեղադրված համակարգչի օգնությամբ։ Եվ ոչ միայն դիմումի ընթացքին, քաղաքապետի բոլոր որոշումները, ավականու նիստի արձանագրություններն ու որոշումները ևս հասանելի են։ Ինչ արդյունքներ են գրանցել քաղցարայության համակարգում արդիականացումից հետո, եթե երկու խոսքով, ապա աշխատանքի էական պարզեցում և մարդկային ռեսուրսների կառավարում միմիայն տեղեկատվական համակարգի միջոցով։ 7900 քաղցարայող այսօր ներգրաված է Հանրապետության պետական կառույցներում, նրանց անձնական գործերը վարելու, մրցույթների կազմակերպման, պաշտոնի գրանցման և մնացած բոլոր հարցերը լիովին տեսանելի, առավել հեշտ ու պարզ կառավարելի են դարձել բոլորովին վերջերս ներդրված մարդկային ռեսուրսների կառավարման տեղեկատվական համակարգի շնորհիվ։ Մրցութային և ատեստավորման վարչությունում, օրինակ, բավական արագ տեսնում են, թե որ պաշտոնն է թափուր հայտարարված, քանի դիմում կա ներկայացված այդ պաշտոնի մրցույթի համար։ Համակարգը հաշվարկում է նաև, թե երբ կարող է կայանալ մրցույթը։ Մեկ վարկյանի ընթացքում մենք կարող ենք ասել՝ տվյալ պաշտոնի համար որքան քաղաքացիներ են դիմել, ինչ կրթություն ունեն, տարիքային ցենզը։
Քաղցարայողների մասին տեղեկությունը ավտոմատ կերպով կուտակվում է համակարգում, կարճ ժամանակում կազմվում է այս կամ այն ծառայողի համար առանձին նախագիծ փաթեթ, որի մեջ պահպանվում լրացվում են նրա մասին տվյալները։ Այս ամենով կառավարման նոր որակի հարաբերություններ են այսօր գործում պետական հաստատություններում, որոնք վերջնական արդյունքում նշանակում են նաև ավելի պարզ ու հասկանալի փոխհարաբերություններ պետության և քաղաքացու միջև։ Եվ այս ամենի մասին արժե տեղեկացված լինել։ Հրապարակում կհանդիպենք ամեն երեքշաբթի և ուրբաթ։